Շահակալցում։ Գիտե՞ք ցավալին սրելի հայնակիցներ որն է, որ պետություն ու պետության մասին խոսում են մարդիկ, ովքեր տասնամյակներ շարունակ պետությունը ոչնչացրել են, են։ Պետությունը 탈անել են։ Իրենց միլիարդավոր միլիոններն են կուտակել, դղյակներն են սարկել։ Եվ դեռ խոսում են պետությունից։ Պետության ու պետության ժողովրդի մասին մտածող մարդը երկիրը չի 탈անի։ Նստած են այստեղ մարդիկ, որոնց խոսակցությունը աբսուրդ է։ Սա մեր patmutian չէ, համաշխարհային patmutian մեջ միակ դեպքն է, երբ հարուստները փորձում են abstambution անել։ Հարուստները չկա այդպիսի դեպք, երբ հարուստներն են abstambում։ Սովորաբար աղքատներն են abstambում։ Իսկ հարցները թե ինչու են Ափստամբում բնանը մի բանի համար որ իրենց թալանացը կարողանան փրկել ուրիշ միտք չկա այստեղ խոսում են թե ինչու ադրբեջանը ներկայացրել է 18-20 թվականների ադրբեջանի իրավաճորտ եւ դրա մասին չեն խոսում իրեններս 30 տարի շարունակ Ձեր իշխանությունները պետք է խոսեն, որ Ադրբեջանը միջազգային հանրությանը գցել է դիվանացիան մեջ, որ այո ինքը հայտարարել է, որ ինքը հանդիսանում է 1918-20 թվականների Ադրբեջանի իրավահաջորդ, բայց պահանջում է խորհրդային Ադրբեջանի տարածքներ։ Եբարձացրեք, բարձրացնեիք այս հարցը։ Եկ կարողանանք Դիվանագիտական ճանապարով հասնել դրան, որ միջազգային հանդրությունը դա իմանալ։ Դուք ցածկել եք դա եւ ոչինչ չքարել։ Եվ բավական է ձեր ամբողջ խոսակցությունը աբսուրդի դաշտից է։ Թողեք ժողովուրդը հանգիստ ապրի։ Միևնույն է, ձեր ցանկացածը չի լինելու։ Դուք չեք գալու իշխանության որովհետեւ այդ իշխանությունը Նիկոլ Փաշինյանը չի այդ իշխանությունը ժողովուրդն է եւ այդ ժողովուրդը այդ իշխանությունը տվելը նրանց ովքեր այդ իշխանությունը ժողովրդի համար են օգտագործում իսկ դա Երևապետության մեջ կղզի ժամանակը եւ ամեն ինչ կպարզվի հերացեք ամենաճիಷ್ಟը դա է շնորհակալություն